Երանի այն մարդուն, որ վախենում է տիրոջից, և խիստ կամեցող է նրա պատվիրանների։ Նրա սերունդը հզոր կլինի երկրի վրա, և ուղամիտների ազգը կորտնվի։ Փառք և հարստություն կլինի նրա տան մեջ, նրա արդարությունը կմնա հավիտյանս հավիտենից։ Արդարների համար լույս ծագեց խավարում, ողորմած գթասիրտ և արդար է Տերը։ Բարի մարդը ողորմած է և փոխ է տալիս, խոսքն իր կատարում արդարությամբ, որպեսզի հավետ նա չսասանվի, հավիտյան մնա հիշատակն արդարի։ Չար լուրից նա չի վախենա, նրա սիրտը պատրաստ է հույս դնելու Աստծո վրա, հաստատուն է սիրտը նրա և չի սոսկա, մինչև իր թշնամիների վերջը չտեսնի։ Բաժանեց նա ու տվեց աղքատներին, նրա արդարությունը կմնա հավիտյանս հավիտենից, և նրա եղջյուրը բարձր կլինի փառքով։ Մեղավորը տեսնելով կբարկանա, կկրճտեցնի ատամներն իր ու հալումաշ կլինի, և մեղավորների ցանկությունը կկորչի։